Բարև ձեզ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն է, Սորվա ծրագիրն է։ Քվեարկեցիք Արեմության Հայաստանը խորհրդարանեն ապագա պատգամավորների ցուցակին, Արեմության Հայաստանը հայերին հարցը։ Փարիզա Գիտաժողովը Արցախ հայերին հետքերը փորձում վերացնին։ Նախիջևանն Ադրբեջանը իրուն հետ կպերի սպորտ կա, Շարլ Միշել, Արցախը լի վանդալիզմը նրալ։ Արեմության Հայաստանը Հանրապետության խորհրդարանը ընտրական հանձնաժողովը Արեմության Հայաստանը խորհրդարանի 2023 թվականի օրենսդրական ընտրությունների տեխնացուներին պաշտոնական ցուցակն նշան ստամ։ Ձեզ հրավիրում ենք Արեմության Հայաստանը Հանրապետության ապագա խորհրդարանի ընտրությանը։ Պրոստը պիտի հարցված ձևա թող լրացնիկ, մինգել կողմ կամ դեմ քվիարկիկ, լրացված ձևն էլ վերջում ուղարկել կոճակը հոփը կտամ ղարկում։ 2023 թվականի դեկտեմբերի 8-ից ժամը 8-ից մինչև 2023 թվականի դեկտեմբերի 15-ը ժամը 12-ը ձևա թողտը պեցային են։ 1918 թվականի մարտի 3-ին Բրեստ-Լիտովսկի պայմանագիրն է ստորագրվել։ Տրանավ բոլշևիկներն համ առաջին համաշխարհային պատերազմին վխտեն հաղթող ռուսական բանակին սաղ նվաճումներ անն հրաժարվել, համ էլ տարածքային մը զիջումներ նրալ Գերմանիային, Ավստրո-Հունգարիային, Բուլղարիային ու Օսմանյան կայսրությանը։ Ռուսաստանը, Ուկրաինան, մերձ Բալթիկան, Ֆինլանդիան կուրցրալա, Կովկասումն էլ Թուրքիային Կարսը, Արդահանը մինգել Բաթումն ա տվալ։ Պայմանագրին 4-րդ հոդվածը կիրաց այլել։ Ռուսաստանը ամեն ինչ նանա, հանց ու իրան զորքերը Արեմության Հայաստանը տարածքան տյուսոն է։ Ռուսական զորքերը Արդահանը, Կարսին ու Բաթումա ռայոններան շուտ պիտի տյուսոնվե։ Ռուսաստանը այդ ռայոններան բնակիչներին հնարավորություն ա տալան Թուրքիայի համաձայնությամբ թայզա կարգեր հաստատին։ Դեկտեմբերի 11-ին Փարիզ Արևելյան Լեզուների ու Քաղաքակրթությունների ազգային ինստիտուտին պատմական շենքում Շուշին Կովկասա Մարգարիտ Շուշի Լոփեղ Լեդուկոկաս երկօրյա գիտաժողովն է սկսվել։ Այդ գիտաժողովը Ինալկո հիմնադրամն է կազմակերպել։ Հիմնադրամը նախագահ Ֆիլիպ Ադիվանին նշալ ավերհունցը Շուշին է կարևորում, Դիել Սաղ Արցախը մշակութային ժառանգությունն է կարևորում, բացման խոսքով հանդես է եկել Ֆրանսիայում ՀՀ դեսպան Հասմիկ Թոմանջյանը։ Արցախը պատմամշակութային ժառանգության պահպանության խնդիրներին է տրանսմասի մարտահրավերների մասին խոսելով։ Գիտաժողովը հիշատակարան կայքի շնորհանդեսավ նա սկսվալ Ինալկո հիմնադրամի նախաձեռնություններավը Արցախը պատմամշակութային ժառանգության հանրահարչակման մինգել պահպանության գործումը։ Կայքը տրնալու է հուշարձաների վկայագրերին հատուկ շտեմարանը, ուրան սաղ մատենագրությունավը։ Էր կոր զեկույցներին նշան ստվալ, վեր շուշվա անցյալին է ներկայինա վերաբերվում։ Գիտաժողովին Ֆրանսիայի բարձրաստիճան պաշտոնյաները են մասնակցալ։ Ֆրանսիայի սենատին փոխնախագահ Պիեր Ռուզուլյասը ասալավեշ մինդոնում կարլիչի Արցախը մահացած համարածմունք պիտի հանցանինք վեր ժառանգությունը պահպանվե։ Ելույթներով հանդես են եկել ֆրանսիական թանգարանների գլխավոր տնօրեն Հերվե Բարբարետը, Արևելյան Լեզուների ինստիտուտի Ինալկո ռեկտոր Ժան Ֆրանսուա Հուշետը, ազգային հուշարձաների պաշտպանության ինստիտուտի տնօրեն Շարլ Պերսոնան։ Շարլ Պերսոնան ասալ ամունք պատրաստ ենք ամեն ինչ անին, քանցո հայկական հուշարձանը վերանանվեջ։ Եվրախորհրդարանի պատգամավոր Ֆրանսուա Բելամին ասալ ավեր Արցախ կատարված ցեղասպանական պատերազմը, վերփորձումը արցախահայերի հետքերը վերացնե։ Բայց դեմուն գիտմունք վեր այսքան դարի պատմության մեջ հայերն են Արցախ ապրելու արարալ, ինչն էլ Ադրբեջանը սաղվաղ կեղծում ու քանդումը։ Դրա հետ իր ժառանգության պահպանության հետ տանվող էս պայքարը շատ է կարևոր ու Եվրոպին պարտնա մշակութային ներկայության պահապան լինելը։ Կոզի Բաքվին ղեկավարը հայտարարել է իբր թե Հայաստանի տարածքին հանդեպ ոչ մի մկրտում չունի, բայց տարաձայնությունները հաղորդակցման ուղին պեցնելի հետի։ Սրա մասին Շարլ Միշելն ասել ասուլիսին վխտեն։ Իրականում դյուզն ասած բանավեճ կա։ Նախիջևանը Բաքվին կպելի կոնկրետ ուղիների շուրջ համոզվելի հետի, թե իսկականից նրանք Հայաստանի ինքնիշխանությունը օրենսդրությունը հարգում են, թե չէ, ասել է Միշելը։ Ու չնայած արևմուտքը այդքան չրչարվում ա վեր տարածաշրջանի խաղաղությանը նպաստ է, մինը Եվրամիության ու Վաշինգտոնի միջնորդության բանակցությունը վերջին միամսում ստոպ տվալ։ Բաքվի ղեկավար Իլհամ Ալիևը իրուր հետ արդեն 3 հանդիպում է մերժալ տարբեր պատճառաբանություններով։ Տպավորություն չի ստեղծում վերադրբեջանական անգնես գործընթացը ցիկ-ցիկի անում ու քաշմիշի անում ձեզ։ Միշելը ասում է, Բրյուսելը լավատես է ու թայզա հանդիպում կազմակերպելի փորձերը շարունակում է, բայց դե Բաքվում պետր մակարդակով հալամ հանդիպման համաձայնություն չի տվալ։ Ադրբեջանցի Կոմարի Լեռնանցքում զոհված Տիգրան Աբրահամյանին ու Յուրան Հնգերունցը հիշատակի նվիրված խաչքար հուշախբյուրը ավիրալ ընկաշաթաղաշրջանի աղանոս բնակավայրի թթոջուր կոչվող տարածքում։ Քաշաթաղ բնակություն հաստատած ադրբեջանցիկ տեղեկացրալն վեր ընդդեղ հանգստի կենտրոն ու ռեստորան են սարքելու։ Աղանուս շենումը իրականացված շինարական աշխատանքներն կամայականորեն են կատարվել ու շինարական աշխատանքների վերաբերյալ որևէ թույլտվություն տրվել չի։ Սորվա հետի էս քանը, շնորակալություն, ցտեսություն։ Արազապին ծնվածն գերեն արազին մեկ մատավ, մուտ բանդերում տարվածին։
Surktan can gitmek madem.